Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը հատուկ հյուր ունի։ Ջեմասրահը լի է լրատվամիջոցների ներկայացուցիչներով։ Երիտասարդ կամավորները հանդիսատեսին տեղեկատվական գրքույկներ են բաժանում։ Ողջ շաբաթն է հագեցած մեծ կոմպոզիտորի երաժշտությամբ, ահա և եզրափակիչ մեծ համերգը ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ։ Բոլորը սպասում են մեր օրերի մեծանուն կոմպոզիտոր Քշիշտոֆ Պենդերեցկուն։ Միշտ նրա հետ և նրա կողքին, կոմպոզիտորի կինը Լյուդվիգ վան Բեթհովեն հիմնադրամի նախագահ Էլիշբիետա Պենդերեցկին գնում է զբաղեցնելու իր տեղը, նշանակում է համերգը սկսվում է։ Քշիշտոֆ Պենդերեցկին բեմ ելավ հոտ ընկայս երկարատև ծափահարությունների ներքո։ Նախ դե նատուրա սոնորիս, համար 3։ Այնուհետև կրկնակի կոնցերտ, ջութակի և ալտի համար։ Մենակատարներն Ագաթա Շիմչևսկան, ջութակ Ռոբերտ Կաբարան, ալտ։ Օթյակում համերգին հետևում են Հայաստանի վարչապետը տիկնոջ հետ, մշակույթի նախարարը, Հայաստանում Լեհաստանի դեսպանը և տիկին Պենդերեցկին։ Էլիշբիետա Պենդերեցկին բարձր է գնահատում Հայաստանի երիտասարդական և ֆիլհարմոնիկ նվագախմբերին, նշում է, որ այս նվագախմբերը մշտապես տարբերվում են մաեստրոյի ստեղծագործությունների կատարման բարձր որակով։ Ամուսինների այցը Հայաստան մշտապես ուղեկցվում է հայկական հիշողություններով։ Հայաստան գալիս Պենդերեցկին հիշում է, ինչպես էր հայուհի տատի հետ այցելում Կրակովում գտնվող հայկական եկեղեցին։ Տիկին Էլիշբիետան էլ վստահ է, իրենց դուստրը հայկական աչքեր ունի, ինչը փոխանցվում է սերնդե սերունդ։ Պենդերեցկին եկել է երաժիշտների խմբի հետ, այստեղ մարդիկ են, ովքեր մշտապես աշխատում են աշխարհահռչակ կոմպոզիտորի դիրիժորի հետ։ Ջութակահար Ագաթա Շիմչևսկան պատմեց, որ այստեղ գալիս ինքնաթիռի Թբիլիսիում կատարած հարկադիր վայրէջքի արդյունքում կարողացել է տեսնել մեր երկիրը։ Most important thing is that we are here in Armenia to perform. Հետաքրքիր է այստեղ լինել, չնայած շատ բան չենք հասցրել տեսնել, քանի որ բավականին շատ ժամանակ ենք հատկացրել փորձերին, բայց հետաքրքիրն այն էր, որ մեր ինքնաթիռն անմիջապես Երևանում չկարողացավ վայրէջք կատարել, ստիպված եղանք վայրէջք կատարել Թբիլիսիում և մնացած ճանապարհը եկանք ավտոմեքենայով, հնարավորություն ունեցանք տեսնել Հայաստանի բնությունը, լեռները, ճանապարհի տեսարժան վայրերը։ Երևանյան հեռանկարներ միջազգային երաժշտական փառատոնը հայտնի է Հայաստանում տեղի ունեցող վառ երաժշտական իրադարձություններով։ Հենց այս նախագծի շրջանակում են մեր երկրում անցկացվում Պենդերեցկու օրեր։ Անցյալ անգամ կատարվեց 25 ստեղծագործություններ, նույն թվով մոտրապես ստեղծագործությունները հիմա կատարում։ Դա աշխարհում բացառիկ է։ Պենդերեցկին գիտեք, բացի այն, որ ինքը ցակումով հայկական արմատներ ունի, ինքը այստեղ ապրող կոմպոզիտորների մեջ ամենահանճարեղ մարդն է։ Համերգի մյուս մասում Պենդերեցկին դիրիժորական վահանակը զիջեց Էդուարդ Թոփչյանին։ Սիմֆոնիա թիվ 2 կոմպոզիտորը այն գրել է 80-ականներին ու անվանել Սուրբ Ծննդյան։ Այսից հետո աշխարհահռչակ կոմպոզիտոր դիրիժոր Քշիշտոֆ Պենդերեցկին ստեղծագործություն է գրելու հայոց ցեղասպանության զոհերի 100-ամյա տարելիցին ընդառաջ։ Երգչախմբի համար հայկական սաղմոսների տեքստերի հիման վրա գործը նվիրվելու է ցեղասպանության զոհերի հիշատակին։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Ձայնագիր։